Հայերը չեն դադարում շնորհակալական խոսքեր ուղղել Ֆրանսիայի սենատին ցեղասպանությունների ժխտումը քրեականացնող օրինագիծն ընդունելու համար։ Ֆրանսիայի դեսպանատան մոտ հավաքվել էին մի շարք քաղաքական և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, որոնք երգերով և ցուցանակներով շնորհակալություն էին հայտնում Ֆրանսիայի սենատին։ Հավաքվել ենք այստեղ մեր ուսանողությամբ և մեր համասանի դասախոսական կազմով, որպեսզի մեր շնորհակալությունը հայտնենք Ֆրանսիային նմանատիպ հայանպաստ քայլի համար։ Երբ արդեն արթնացա և իմացա, որ ընդունվելա, այդ պահից մինչև հիմա գրեթե լացվում եմ։ Դա իսկապես պատմական փաստ է, երբ մի երկիր, որը պաշտպանում է քաղաքացիության ամենաբարձր արժեքները, ևս մեկ անգամ ապացուցեց, որ կա աշխարհում այդպիսի երկիր, որը կարող է հանդես գալ որպես պաշտպան քաղաքացիության մարդկանց իրավունքների։ Facebook-ում կոչ եմ արել, թեև անգլերեն դասախոսեմ, որ այսուհետև Facebook-ը մենք օգտագործելու ենք ֆրանսերեն։ Որպես շնորհակալության նշան։ Իմ ակնկալիքները հետևյալն են, որ ի վերջո Թուրքիան ինքը կհասկանա, որ չառերեսվելով իր պատմության հետ ինքը կկործանի շատ ավելի։ Ամենաառաջին և կարևորագույն պայմաններից այն է, որ յուրաքանչյուր երկիր իր պարտքը համարի, թե քաղաքական, թե բարոյական դատապարտելու առհասարակ յուրաքանչյուր ցեղասպանություն։ Այստեղ հավաքվել են տարբեր երիտասարդական կազմակերպությունների ներկայացուցիչներ, որպեսզի շնորհակալություն հայտնեն Ֆրանսիայի ժողովրդին, պետությանը, սենատին, իր գոհունակությունը հայտնել նման որոշման համար, նախաձեռնության համար, և նաև ուզում ենք բացնամակ հանձնել, որը որ ևս արտացոլում է մեր շնորհակալական խոսքը։ Այժմ այստեղ ենք, որպեսզի մեր շնորհակալանքի խոսքը ասենք մեր բարեկամին, և զգացմունքներս մեկ անգամ ևս արտահայտելով, ընդհանրապես ՄՆՄ-ն մեկ անգամ ևս ձեզ ինձ հայտնել շնորհակալություն։ Երեք մոտ 8 ժամ տևած քննարկման արդյունքում Ֆրանսիայի սենատը 127 կողմ 86 դեմ հարաբերակցությամբ հավանություն տվեց Ֆրանսիայի կողմից ճանաչված ցեղասպանությունների ժխտումը քրեականացնելու մասին օրինագծին, որը Ֆրանսիայի ազգային ժողովը ընդունել էր անցած տարվա դեկտեմբերի 22-ին։ Մարիա Եղիազարյան, Աննա Փափազյան, CivilNet.